Ինչպիսին է լինելու 2026 թվականը։ 26 թվականը հանդես է գալիս առաջին էներգիայի ներքո, այսինքն մեզ սպասվում է նոր ժամանակաշրջանի սկիզբը։ 25 թվականը ավարտն էր 9-րդ էներգիան, երբ որ մարդիկ կարողացան վերանայել, վերաիմաստավորել իրենց կյանքը։ 25 թվականը ստիպեց մեզ, որպեսզի մենք կարողանանք կտրվել արտաքին աշխարհից, ֆիզիկական, նյութական աշխարհից եւ կենտրոնանանք մեր ներաշխարհի վրա։ Իսկ 26 թվականը դա նոր հնարավորությունների, նոր ժամանակաշրջանի սկիզբն է։ Կբացվեն շատ հետաքրքիր տարբերակներ ձեր կյանքը փոխելու, նոր ընթացք տալու համար ու շատ կարևոր է, որպեսզի նրան ընդառաջ գնալ, լինել անընդհատ շարժի մեջ, հնարավորություն տալ այդ ամենին դրսևորվելու, չէ որ հրեղեն ձին իրեն դրսևորում է շարժի մեջ, ազատության մեջ ու եթե պետք է նույնիսկ ջանքեր գործադրել, որպեսզի այդ ամենը մենք կարողանանք ներգրավել մեր կյանք ու փոխել այն ամբողջությամբ։ 26 թվականը մեզ ամբողջովին տալիս է այդ հնարավորությունը ու եկեք բաց լինենք նորին, լսենք մեր ինտուիցիային, վստահենք ինքներս մեզ ու առաջ քայլենք ավելի վստահ։ Եվ միշտ հիշեք, եթե չկա շարժ, չկա էներգիա, հետևաբար չկա նաև կյանք։ Թող 2026 թվականը լինի մեր բոլորի իղձերի կատարման անհավանական տարին։